Հարևանապետյան, հերթեն պարտովության ձերանշում դնարվում է անօրինական զենքինամթերքի բիզնեսի հետ կապված և նաև նշում եմ, որ դրա եկամուտները պահում է Ֆինլանդիայում ստացված ինչ-որ Առաջինակ ուզեի հարցնել ձեզ, ես էլ եմ զարմացած, թե ինչ է իմ այդ հայտարությունը տարբեր քաղաքական ուժերի շուրջ, իմ ամաշուրջ այդպիսի աժոտաշ ստեղծել։ Առաջինը ձեզ կարծնեի, դուք դրա մեր կասկածություն ոչ մի չեք տեսնում, որ մարդը մինչև այդ բարեգործությամբ զբաղվում, անում էր ինվիստիաներ, ոչ մի անօրինական բան չկար։ Հենց քաղաքակրթության անունս տվեց, միանգամից սկսեցին ծակել անօրինական ինչ-որ բաներ։ Ես գիտեմ, որ վստահ եմ, որ իմ մնացած մոտակա կյանքի տարիներում ես ավելի շատ նորություն կիմանամ իմ անվանի հետ կապված, թե ինչեր եմ արել։ Ես անօրինական ոչ մի գործակցների հետ կապ չունեմ։ Օրինական, որը որ կապված է ոչ թե զենքի, ինչ է նշանակում օրինական զենքի բիզնես։ Հարցը տվեք կոնկրետ, որ հասկանամ։ Ոչ մի այդպիսի բանի հետ կապ չկա։ Մենք 2.5 տարի առաջ ունեցել ենք մարտ ամսին, ունեցել ենք Հայաստանում անցկացվող պաշտպանության նախարարության շրջանակներում անցկացվել է միջոցառում, որ Մերգելյանում անցկացվում է, և այդ Մերգելյանում համագործակցության ընթացքում մեր երկրին աջակցելու համար իմ հնարավորությունները մաքսիմալ միշտ արել եմ և այդ ժամանակ էլ արել եմ, հրավիրել եմ աշխարհում ամենամեծ կազմակերպություններից մեկը, որը կա Straight Group-ը, որին որ հրավիրել ենք Հայաստան մասնակցելու, ընդունել են իմ հրավերքը, եկել են, մասնակցել են, և այդ մասնակցության շրջանակներում առաջարկել ենք նույն այդ արտադրությունը դնել Հայաստանում, որ իր մեջ ներակում է բրոնիրոնի, հայերեն ոնց կլինի, զրահապատ մեքենաների արտադրություն, որ ոչ միայն քաղաքացիական, այլ նաև ռազմական, որ կամրացներ մեր Հայաստանի պաշտպանության ավելի որակավորում է, և Հայաստանը կդառնար նաև զրապատ մեքենարի արտադրող, որ ամենակարևոր բաներից մեկն է ռազմական իրավիճակում գտնվող երկրի համար։ Դրա հետ միասին հանդիպում ենք ունեցել վարչապետի հետ, տնօրինի հետ, պաշտպանության նախարարի հետ, և համաձայնացրել ենք, որ այո, Հայաստանում մենք պատրաստ ենք ինվեստիա անել, որ ստեղծվի նման արտադրություն, որ կօգնի մեր պաշտպանողության աճի և այո, Նիկոլ Փաշինյանի մասին է խոսքը։ Առաջի հանդիպումը, երբ որ եղել է մարտին, միջոցառումը մարտին էր, 18 թվականի մարտին, Մերգելյանում անցկացվում էր պաշտպանության բանակի և ARM-TEC կազմակերպությունը նման հանդեսը, ցուցահանդեսը։ Դրանից հետո եղել է հանդիպում և հավակնություն, որ այո, արեք, մենք էլ պատրաստակամություն հայտնել ենք մասնակցելու, ինվեստիցիա անելու և տվյալ կազմակերպությանը բերել Հայաստան։ Դուք այդ հարցը կարող եք տալ կառավարության բոլոր անդամներին, սկսած վարչապետից, վերջացրած բոլոր հանձնաժողովի անդամներից և նաև էկոնոմիկայի նախարարին։ Իրանք երևի ավելի լավ ձեզ կպատասխանեն, թե ինչու այս վերջի 2.5 տարվա ընթացքում մինչև հիմա դա չի արվել, որովհետև մենք մեր կողմից գոյությունի տնօրինություն, խնդրեմ կարող եք տնօրինին դիմել, կասի թե ինչ վիճակում է եղել, ինչ հարցեր են քննարկվել և ինչ ձևով, ինչ պարտականություններ ենք վերցրել, իսկ թե ինչու չեն արել, այդ հարցը կտակ մեր իշխանություններին, և մինչև հիմա դա չի արվում։ Վերջի անգամ կարող եմ ասել, որ հոկտեմբերի 9-ին վարչապետը զարմացած ասեց, թե ինչու չի ստացվում դա, ցնենք որ սպասում ենք հունիս ամսից ամեն շաբաթ ասում են, որ ձեզ կհրավիրեն, նկատի ունեմ տնօրինությանը կհրավիրեն խմբի առաջ տանելու համար, բայց այդպես էլ դա չի եղել, մինչև այսօրը չեն հրավիրել։ Հաջորդ հարցը ալտերնատիվ է։